Հայկական պարը տրեխներով ու սրված բեղերով չի միայն, որ պետք է աշխարհին ներկայացնենք, սա 21-րդ դարն է։ Ես բան չունեմ ասելու ազգագրականների համար, ֆոլկլոր պարերի համար շատ կողմնակից եմ, բայց դրսի համար միշտ չի, որ օրինակ ռուսները բալալայկով դուրս են գալի։ Բալետմայստը Ռուդոլֆ Խարազյանի երազանքը այլևս իրականություն է։ 3 տարի առաջ նա նախաձեռնությամբ հիմնադրած Բալետ 2021-ը, որի նպատակն էր դրսի հետ կապեր ստեղծելով աջակցել հայկական բալետի զարգացմանը, ներկայացավ իր երկրորդ մեծ նախագծով։ Առաջինը Զույգ Արեգակներ բալետի պրեմիերան էր, հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված։ Երկրորդ նախագիծը Շարժման ոգին։ Սա ամբողջ գաղափարը 19-րդ, 20-րդ և 21-րդ տարի, ասենք, մտածելակերպ արարվեստում։ Ռոմանտիզմի զգացմունքայնություն, դասական նրբագեղություն, ժամանակակից ռիթմ ու դինամիկա, պատկերի և զգացմունքի միաձուլում, մի խոսքով բալետային երեկո բարձրաճաշակ հանդիսատեսի համար։ Բալետը թռիչկեից թռիչկի համար պետք է աշխատել։ Այդ իսկ պատճառով ներկայացումների մեջ ներգրաված են պարողներ Ճապոնիայից, Ֆրանսիայից, Հունաստանից, Իսրայելից, Ամերիկայից, նաև մեր լավագույն արտիստները, ասում է բալետմայստերը։ Պարբերաբար հավիրելու ենք համաշխարհային ճանաչում ունեցող բեմադրող խորեոգրաֆների, պարուսուցիչների, բալետի արտիստների համագործակցության և համատեղ ներկայացումների համար։ Այս միջազգային բալետային տրուպան, որը հավաքվել է Հայաստանում, որը աշխատելու է մոտ 9 ամիս, մինչև հոկտեմբերի 9-ը, հենց այդ նույն ուրեմն տրուպան մեկնելու ենք։ Սեպտեմբերին իր այս նոր ծրագիրը Բալետ 2021-ը կներկայացնի Իտալիայում։